Հայկ Թուլջյանն Անատոլի ափերը 10 տարեկանում թողեց եւ հայոց հողում բնակություն հաստատեց։ Գերաշնորհ Տերսեպու arczepiskopos Թուլջյանը Պոլսի Ներսիսյան վարժարանում արդեն նախապատրաստվել էր մտնելու այն ուղի, որն այսօր արդեն քրիստոնեական գործնոյության ասպարեզ է դարձել նրա համար։ Գյումրիում միջնակարգ դպրոցն ավարտելուց հետո իր կրթությունը շարունակում է Գևորգյան հոգևոր ջեմարանում։ Բարիշնոր սարկավակը մեծ պատասխանատվությամբ պաշտպանելով ավարտաճառը ծառայության է անցնում վեհարանում։ Երջանկահիշատակ Վազգեն առաջին կաթողիկոսը նկատելով իր ժրաջան միաբանին իրար հաջորդող կարևոր պաշտոնների է կոչում նրան նախ վեհարանում, ապա 1987-ին կուսակրոն քահանա ձեռնադրվելուց անմիջապես հետո Գևորգյան հոգևոր ջեմարանում որպես փոխտեսուչ, այնուհետև նշանակում Ժնև քաղաքի հայ համայնքի հոգևոր հովիվ։ Անհանգիստ տարիներին անկախության ձգտող երկրում զգացվում էր հոգևոր սպասավորների խիստ կարիք։ ՍԵՊՈՒ վարդապետը կրկին հրավիրվում է Մայրաթոր։ 1996 թվականին նշանակվում է Գուգարած թեմի առաջնորդ։ Գուգարած թեմի առաջնորդ Տերսեպու arczepiskopos Թուլջյանին նվիրված հոբելյանական միջոցառման օրհնությամբ նորին սուրբ օծություն Գարեգին II կաթողիկոսի նախաձեռնությամբ Լորու Մարսպետ Արթուրն Ալբանդյանի Վանաձորի Հովհանես Աբելյանի անվանպետական դրամատիկական թատրոնում տեղի ունեցավ Տերսեպու arczepiskopos Թուլջյանի քահանայական ձեռնադրության 30, եպիսկոպոսական ձեռնադրության 20 և առաջնորդության 21-ամյակներին նվիրված հանդիսություն։ Լեբլեցուն դահլիճում Մայրաթոր Սուրբ Էջմիածնի հոգևոր ներկայացուցիչներն են հայաստանյան թեմերի առաջնորդները, Գուգարած թեմի հոգևոր հովիվները, լորեցիներ, հյուրեր, ովքեր ՍԵՊՈՒ սրբազանի օրհնության ու աղոթքի հետնորդներն են, ովքեր Գուգարած աշխարհի քրիստոնյաներն են։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի դիվանապետ տերարշակ եպիսկոպոս Խաչատրյանը փոխանցեց Գարեգին II կաթողիկոսի օրհնության գիրը։ Նորին ՍԵՊՈՒ-ը Գարեգին II ամենայն հայոց կաթողիկոսը իր օրհնության գրի մեջ սպարիչ կերպով բնութագրել է ՍԵՊՈՒ arczepiskopos Թուլջյանի կերպարը որպես եկեղեցական և որպես առաջնորդ, համառոտ և ամփոփ բովանդակության մեջ։ Այսուհանդերձ ես չեմ կարող դիմանալ գայթակղությանը և անձամբ իմ անունից մի քանի խոսք շնորհավորական չփոխանցել ՍԵՊՈՒ սրբազանին։ Սիրելի սրբազան, մենք ձեզ ճանաչել ենք ուսանողության տարիներից և որպես եկեղեցական մեզ համար եղել եք օրինակելի կերպար։ Ձեզ մեջ մենք բացահայտել ենք նվիրյալ եկեղեցականին, նախանձախնդի սպասավորին, որի համար մշտապես առաջնայինը եղել է եկեղեցու շահը։ Մայրաթորի հոգևոր ջեմարանում և Շիրակի թեմում իրականացած ծառայության փորձառությամբ կոչվեցի Գուգարած թեմի առաջնորդի պաշտոնին։ Արժանացակ եպիսկոպոսական սուրբ օծման, որպեսզի ձեր փորձառությունն ու ուժերը շարունակեք նոր ձեռքբերումներով իսպաս դնել նորահաստատ թեմի շինությանն ու վերելքին։ Գուգարած թեմում տասնամյակների ձեր ծառայությունների ընթացքին դուք իրականացրել եք հոգևոր, կրթական ու բարեսիրական նախաձեռնություններ, ընդլայնված քարոշչական գործունեություն, արդյունավորել հոգևորականաց ծառայությունը ձեր սպասավորության արդյունքներով արժանանալով թեմի հավատացելոց սիրուն ու հարգանքին, որի վառ վկայությունն է նաև այս հանդիսությունը։ Առ Աստված աղոթքով հայցում ենք ձեզ Տիրոջ հանապազ զորակցությունը պատասխանատու ձեր առաքելության մեջ։ Թող ամենակալն Աստված պարգևի ձեզ քաջառողջ և արևշատ կյանքի օրեր և նորանոր հաջողություններ։ Օրհնությամբ Գարեգին II կաթողիկոս ամենայն հայոց։ Սրբազան, սիրով փոխանցում եմ նորին սրբության ընձան և որպես
եղբայրական սիրո հավաստիք թույլ տվեք ողջունեմ ձեզ։ Շիրակի թեմի առաջնորդը նշված հոբելյարների կողքին ևս մեկն է ավելացնում. Սպո Սրբազանի և Տեր Միքայել Աջապահյանի բարեկամության 40-ամյակը։ Տեր Միքայելը հիշում է, հանդիպել են Գյումրու 7 վերկ եկեղեցում։ 40 տարի է մեկ միասին, երիկ է միշտ Միքայել ինձ առաջ է, նաև այն պատճարը, որ ինձ շպեցով է, իր համար բարեբախտաբար։ Ուրեմն, Սուրբ Բարսեղ Կեսարացին մի խոսք ունի, երբ որ ներկայացնում է տիեզերքը և տիեզերքի ներդաշնակությունը, ասում է, Տերը հաստատեց տիեզերքը, տիեզերքի այս բոլորակները և մնացած բոլոր շարժումները, տարժերը, տարերքները անհաշտ հագարակության, բայց և անկարտելի սիրո մեջ։ Այն 77 թվականից մինչև այսօր մեր 40-ամյա բարեկամությունը այս անհաշտ հագարակությունն է և անկարտելի սերը։ Ինչի համար եմ սա ասում, որպեսզի երբեք չկարծեք, թե պարզապես ես գովերգում եմ իմ ընկերոջը, որովհետև մեր հարաբերությունը գաղափարական գետի վրա միշտ պայքար է։ Մենք միշտ միմյանց ընդդիմախոս ենք, միշտ միմյանց հետ վիճում ենք, բայց այդ ամենը միշտ պարուրում ենք անկարտելի սիրո երջանկության մեջ, ինչը որ բոլորին ցանկանում են, և մեր երկրի բոլոր անդամներին են ցանկանում, բոլոր մարդկանց են ցանկանում, քաղաքական գործիչներին են ցանկանում, որ այդ վիճելու կար կուլտուրան ունենան, անհաշտ լինեն, բայց եւ լինեն սիրո մեջ։ Հայաստանում ծնվել և հայ լինել մեծ շնորհ չէ, բայց ծնվել Թուրքիայում թշնամական մի միջավայրում և հայ լինել ու հայ մնալ, այն էլ պայքարելով, դա հերոսություն է, ասում է Տեր Միքայելը, ու ներկայացնում իր 40 տարվա բարեկամին։ Սեբու Սրբազանը անչափելիորեն աշխատասեր մարդ է, որևից է մեկը կարող է կասկածել այդ իրողության մեջ, ոչ ոք երևի թե չի կասկածում։ Սարսափելի աշխատասեր մարդ է, այլ աշխատասիրություն ունեցել է միշտ։ Եվ ուղղակի կարելի է զարմանալ այն, որ այսքան տարիները իր աշխատասիրությունից ոչինչ չեն պակասեցրել, կարևոր առաքինության մասին իր, որը նշանակում է, և ես դա ձևակերպում եմ հետևյալ բառերով, որ անտարբերության իսպառ բացակայություն։ Մեր հասարակությունը ցավոք այսօր ոչ միայն Հայաստան, ընդհանրապես մարդկությունը այսօր տարապում է անտարբերության։ Իսկ Սեբու Սրբազանի պարագային անտարբերության իսպառ բացակայություն է, որը երբեմն նույնիսկ խանգարում է մեզ, երբեմն նույնիսկ դժգոհեցնում է մեզ։ Այսինքն Սեբու Սրբազանը հետաքրքրվում է ամեն ինչով, նույնիսկ նրանով, ինչը որ կարծես թե ինքն չի վերաբերվում։ Իրապես սկանչելի հատկություն է, որը մաղթի, որ մեզ հայ հասարակության յուրաքանչյուր անդամ ունենալ այդ իսպառ բացակայություն անտարբերության և ամեն ինչի նկատմամբ իմ հոգատար և մոդենար սեփականի զգացումով, Սրբազանը նախանձախնդիր մարդ է։ Նախանձախնդիր չի նշանակում նախանձ, նախանձախնդիր նշանակում է իրը մոռացած, իրենը մոռացած, ուրիշինով զբաղվող և այդ միշի նկատմամբ նահատակվելու պատրաստ։ Իր նախանձախնդրություն այդ նահատակության նախանձախնդրությունն է։ Եվ այդ նախանձախնդրությամբ է ինքը սիրում իր եկեղեցին, իր ժողովրդին, իր հայրենիքը։ Այդ պատճառով նաև մտածումը ունեցանք Սեբու Սրբազանին նվիրելու մեր կողմից Շիրակ աշխարհի կողմից 7-րդ հրաշագործ պատվերի զորությունը միշտ լինի լորվա աշխարհի հետ։ Ազումն է պատկերված 7 վերքում բնականաբար, ես այն նվիրում եմ Սուրբ Աստվածածին Եղեցու Մանասուրին։ Սիրելի Սրբազանի գուգարած առաջնորդի, Գերաշնոր արքեպիսկոպոսի հոբելյաններին նվիրված հանդիսության նախաձեռնության հեղինակ մարզպետ Արթուր Նալբանդյանն իր շնորհավորանքը պատմական ակնարկով սկսեց։ Բոլոր ժամանակներում լորեցիների համար կարևորելով քրիստոնեությունը, սերն ու հարգանքն իր հոգևոր առաջնորդին ուղղված։ Քրիստոնեության ընդունումից ի վեր ավելի քան 1700 տարի լորին աստվածամերձ է եղել ոչ միայն իր հռչակավոր վանքերով,
եկեղեցիներով, մատուռներով ու աղոթատներով, դրանցում գործած համալսարաններով ու ճեմարաններով, ոչ միայն իր տասնյակ սերունդների հավատավոր մարդկանցով, այլև այնպիսի աստվածաբան իմաստասերներով, ինչպիսիք էին Հայոց կաթողիկոս Հովհաննես Ուծնեցին, Հաղպատի վանքի առաջնորդներ Հովհաննես Խաչենացին, Համազաս Պանեցին, գիտնական Հովհաննես Իմաստասերը, Գարեգին Հովսեփյանը, Վարդան Հաղպատեցին, Գրիգոր Մագիստրոսը, Անանյա և Հակոբ Սանահանեցիները և ելի բազմաթիվ հոգևորականներ, գիտնական վարտապետներ և գրիչներ։ Այդ շարքում իրավմամբ իր արժանի դերն ու տեղն ունի Հայոց առաքելական Սուրբ Եկեղեցու Գուգարաս թեմի առաջնորդ գերաշնորհ տեր Արքեպիսկոպոս Սեպու Սրբազան Չուրջյանը։ Գերաշնորհ տեր, թանկագին Սեպու Սրբազան, մեզ բոլորիս այսօր բախտ է վիճակված լինել ոչ միայն ձեր ժամանակակիցը, այլև պատիվ է տրված անձնապես ձեզ հայտնել մեր երախտագիտությունը, ձեր հոգևոր, խորիմաստ և հայրենանվեր ծառայության, լորյուն ձեր մատուցած մեծագույն ավանդի համար։ Անցած տարիներին արգասաբեր գործունեությամբ առաջնորդելով Գուգարաս թեմը, դուք մեծագո Սրբազան, մեզ հավատացյալներիս մշտապես քարոզել եք խաղաղություն և մարդասիրություն, բարու և գեղեցիկի հունդեր սերմանելով մեր սրտերում և հոգում։ Ստեղծել եք ստվար մի խրատանի, որի թևավոր խոսքերը սփռված են ձեր քարոզներում և հայրական օրհնություններում։ Եթե քո երկրի վիճակը քեզ չի գոհացնում և մտահոգ ես ապագայի համար, պատրաստիր կրթյալ և հայրենասեր սերունդ, պատգամել եք հավատավոր հոտին։ Այսօր ձեր հոբելյաններին նվիրված այս հանդիսությունում ցանկանում եմ ձեր խոսքերից ևս մեկը հնչեցնել, բայց արդեն ձեր իսկ հասցեին։ «Մեր երկրի մեծագույն հարստությունը հայ մարդն է», ասում եք դուք։ Ճիշտ այնպիսին, ինչպիսին Գուգարաս թեմի առաջնորդ Սեպու Սրբազան Չուրջյանն է, ասում ենք մենք։ Ընդունեք և ընկալեք որպես ձեր հանդեպ մեր որդիական խոնարհության և եղբայրական սիրո հանգանակ։ Մաղթում եմ քաջ առողջություն, ձեր առաքելության մեջ նորանոր հաջողություններ, իր փառս հայրենիքի և իր զորություն Հայոց Սուրբ Եկեղեցու։ Տեր Սեպու Արքեպիսկոպոս Չուրջյանի քահանայական ձեռնադրության 30, եպիսկոպոսական ձեռնադրության 20 ու առաջնորդության 21 ամյակներին նվիրված հանդիսությանը Լորո Մարսպետ Արթուր Նալբանդյանը ոսկե մեդալով պարգևատրեց Գուգարած աշխարհի հոգևոր առաջնորդին։ Հոգևոր առաջնորդի հետևողական ջանքերի արդյունքում ավելացնելով հոգևորականների թվաքանակը, այստեղ վերապատրաստվել ու հիմնվել են եկեղեցական բազմաթիվ մոռացված տոներ ու ավանդույթներ։ Թեմի գործող բոլոր եկեղեցիներում ստեղծվել ու գործում են դպրաց դասեր ու անխափան կատարվում են սուրբ և անմահ պատարագներ, եկեղեցական այլ խորհրդակատարություններ։ Մայրաթոր Սուրբ Էջմիածնի, Սփյուռքահայ և հայաստանաբնակ անհատ բարերարների կազմակերպությունների և թեմի միջոցներով իրականացվել են քարոզչական, եկեղեցաշինական, վերանորոգչական ու բարեկործական տարիների պատմություն ունեցող տարբեր ծրագրեր։ Այստեղ հավաքվածներս մեր հայրենիքի երգիր կոչված մեծ հատվածը կարծես կորցրել ենք իբրև տեղեկություն, իբրև աննյութական մի բան։ Մինչդեռ այս պատվարժանայրը հայրենի հողի կորուստը կրել և կրում է իր իսկ մաշկի վրա, իր իսկ կենսագրության մեջ։ Հապրած լինելով Հայոց հողի մի հեռավոր անկյունում, առանձին անկյունում, նա մնաց իր երազի երկիր հայրենիքում, որպեսզի հավատո սերմեր ցանի և միավորի իր ժողովրդին հայ առաքելական եկեղեցու շուրջ, որ եկեղեցաշինությամբ պարարտացնի իր հոգևոր ցանկը, որ Գուգարաց աշխարհին վերադարձնի իր վաղեմի հավատը, որ իրեն հավատալով մեծից մինչև փոքր հավատան բարձրանան։ Նա մնաց իր ազատ հայրենիքում, որ վստահության խորան դառնա հայ բարերարի համար, որպեսզի հայ բարերարը եկեղեցի ու մատուռ կառուցի, որ բնակարան պարգևի, տեր դառնա տնանք հայի։
նամնաց, որպեսի արդարության քարոզ, արդարություն քարոզ Իրնայիրյան երկրում, որ իր իսկ կենսակերպով համարձակության, ինքնաքննադատության, բայց և դիմացինին ըստ արժանգույն ձախկելու, մարդասիրության, հավատարմության, դիմացինին ականջարուն լինելու, գաղտնապահության, դիմացինի համար հոգաբարձու դառնալու փայլում դասեր տա։ Նա մնաց իր նորանկախ հայրենիքում, որ ապրիլյան քարորիայի ծանր օրերին միասնական աղոթքի հրավիրի և սառնասրտության հորդոր ու հայրենասիրության կոչ ուղի հոգևոր զավակներին։ Անցնող տարիներին բարեգործական բազմաթիվ ծրագրեր սկսեցին իրականացվել հատկապես դպրոցների, երեխաների, ծերանոցի, մանկատան ու կարիքավոր անհատների համար։ Սրբազան հոր հոբելյաններին շնորհավորական ուղերձ էր հղել նաև ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյանը։ Բարձրաշնոր Հելսեփու արքեպիսկոպոս Չուրջյանին, սրբազան հայր, ձեր հոգևոր ծառայության տարիների գերակշիռ մասը համընկավ մեր երկրի անկախության վերափոխումների, վերագնահատումների ժամանակաշրջանին։ Բոլոր այդ տարիներին ձեր անդուլ նվիրումով ու գործունեությամբ նպաստել եք հայ առաքելական եկեղեցու ամրապնդմանը, դարավոր ավանդույթների ու արժեհամակարգերի պահպանմանն ու քրիստոնեական արժեքների քարոզմանը։ Ինքս մշտապես հաճելիորեն զարմացած ու հիացած եմ եղել ձեր բացառիկ առաքինությամբ, մաքրությամբ ու անմնացորդ նվիրվածությամբ։ Հոգևոր, մշակութային ու հատկապես եկեղեցաշինական ձեր անխոնջ գործունեությունը բոլորիս աչքի առջև։ Ինձ համար մասնավորապես անգնահատելի է այն հանգամանքը, որ երբևէ եկեղեցի չունեցած իմ փոքր հայրենիքում Տաշիրի տարածաշրջանում ձեզ հետ համատեղ հաջողեցինք կառուցել հավատքի տաճարներ։ Պատմությունն է ապացուցել, որ հայ ժողովրդի կենսունակության, հայեցիության ու ազգային ինքնության հիմքերը լեզուն ու հավատն է։ Եվ նաև այս առումով անգնահատելի է ձեր նման հոգևորականների գործունեությունը, ովքեր իրենց ծառայությամբ կարողանում են բարձր պահել եկեղեցու սպասավորի պատիվն ու հեղինակությունը հասարակության մեջ։ Շնորհավորելով ձեզ քահանայական ձեռնադրության 30 և եպիսկոպոսության 20-րդ տարեդարձի արխիվ, փոխանցում եմ իմ խորին հարգանքի հավաստիքը, մաղթում եմ անխաթար առողջություն ուժ ու կորով Տա Աստված, որ հետագա ձեր ձեռնարկումներով ևս մեծապես նպաստեք ոչ միայն գուգարած աշխարհի, այլև ընդհանրապես մեր ժողովրդի, հատկապես երեխաների ու երիտասարդների մեջ սիրո, համերաշխության ու հայրենասիրության հունդերի սերմանմանը, ազգային հոգևոր արժեքների պահպանմանն ու ամրապնդմանը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի պատգամավոր Կարեն Կարապետյան։ Միջոցառման ավարտին բեմում գուգարած աշխարհի հոգևոր առաջնորդն է, ով անուն առ անունի շնորհակալություններն է հայտնում սփյուռքահային ու հայաստանաբնակին, նրանց, ովքեր իր նախաձեռնությունների կողքին են եղել, թեմի հոգևոր հովիվներին, նրանց, ովքեր աղոթում են, նրանց, ովքեր հավատում են, ովքեր ուխտ են անում, ովքեր սիրում են հային, հայրենիքը, հայ եկեղեցին։ Շնորհակալությունների ամբողջական շղթան սրբազան հայրը բարձրավից է հայտնում։ Ինչ որ ասեցիք իմ մասին, դուք խոսեցիք ձեր մասին, բոլոր ելույթ ունեցողները, ամենայն հայոց հայրաբերի խոսքը ինձ չէ ուղված, ձեզ էր ուղված։ Պարոն Մարզբերի, Միքայել Սրբազանի, համալսարանի ռեկտոր պարոն Խաչատրյանի, այս ելույթները հորովելի, քահանահայրերի, մեներկիչների, այդ ելույթները բոլոր ուղված են ձեզ, ես չեմ այդտեղ, որովհետև
ես ձեզանից մեկն եմ, ով ընդամենը դուք նրան սրպազան ասեցիք, առաջնորդ ասեցիք, եմ նրան դարձրիք սրպազան ու առաջնորդ։ Ես պարտական եմ ձեզ այդ ամենի համար։ Շնորհակալ եմ ձեզ։ Եվ այսպիսի միջոցառումները ինձ համար անընդունելի են, ասեմ, որ իմանալ։ Փորձեցին ժամանակին իմ առաջնորդության կամ քաղաքագործության 5-ամյակ, 10-ամյակ, 15-ամյակ խուսափեցի, շարունակ խույս տվեցի, որ չէ լինի։ Չեմ ամեմ ես հերթական հոբելյարներին և բեմ չզբաղեցնեմ, բայց մեծ սիրով բոլոր միջոցառումներին, ուրիշներին, այսինքն ձեզանից մեկին մեծ արելու համար ջանք չխնայեցի, մեծ արեմ ասեցի, թող իրանք իրարում սիրեն, իրար մեջ տեսնեն այն մարդ, այն մտավորականին, մշակույթի գործչին, պետական քաղաքական գործչին, մեր տոներ արժևորվեն, եթե իմ ներկայությունն է, ես պատրաստ եմ զրկվելու ինչ-ինչ բաներից, միայն թե գնամ իմ ժողովրդի կողքին լինեմ։ Ես այս չէի սպասում ու չէի էլ ուզում։ Ես չէի ուզում, որ այսօր ձեզ բոլորիդ այս տարիջում զբաղեցնեին։ Ընդամենը մեկը կա այս տարիջում, խիստ մեղավոր և շատ մեղավոր, դա մեր լոր ու մարզվետ Արթուր Նալբանդյանն է։ Աստվածօրհնի՛ք ես, արժանանաս բազում-բազում ծափահարությունների և քննադատականների և օրհնության, որ նախաձեռնեցիր, հովանավորեցիր այս միջոցառումը։ Շնորհակալություն կրկին անգամ պարոն մարզվելու։ Իմ կայացման գործում անշուշտ մենք միանշանակ պետք է հարց տանք, ով է նա, ով քեզ բերեց այստեղ հասցրեց, ով քեզ այս իրավունքները, այս լիազորությունները, այս կոչումները տվեց Պարսյան Տերը, իմ Աստված, իմ Հայրը, ով օրհնեց իմ ծնողներին, և ես ապրեցի և կամ այսօր։ Ինձ ծնողներին, օրհնեց ինձ, արժանացրեց դառնալ Հայաստանյանց առաքելական սուրբ եկեղեցու սպասավոր և իմ ժողովրդի ծառան։ Եթե նրա օրհնությունը չուներ, ով էի ես, ինչ իմանայի, որտեղ կլինեի ես այժմ։ Եթե այն առաքելությունը, որ չէր նախատեսել, ինքը բարձրյալը ինձ, որ այսքան լի, առատ օրհնեց, այսքան շատ օրհնեց և ինձ բերեց, հասցրեց մինչև այս վիճակին, այս կարգա վիճակին, որի մեջ ես գտնվում եմ, եթե նա չլիներ, ես ինչ իմանայի, որտեղ կլինեի, ինչպես կլինեի, ինչ գիտակցությամբ, ինչ սկզբունքներով, որ կարգ ու կանոնով պատմական Հայաստանից ես հասա այստեղ, ընտանիքիս հետ միասին, գերդաստանիս հետ միասին։ Դժվար է, չեմ կարող բացատրություն տալ, բայց որ այդ այդպես է, Փառք իմ Տիրոջը, Փառք Պարսյանին, հազար Փառք, ամեն ինչի համար Փառք, որ ես այսօր Հայաստանի այս առաքելական սուրբ և անմահ եկեղեցու սպասավոր եմ, Մերլեմ Տիրոջս, Զորութիանը, նա հզոր է, նա ամենակալը, թե մարզբերներին, թե քաղաքաբերներին, թե ազգային ժողովի ներկա և անցնող պատգամավորներին, մշտապես հայրաբար, եղբայրաբար հորդորեցի, որ այս ժողովրդի մենք ծառաներն ենք, եթե մի բան պիտի անենք, սիրելով անենք ու ծառայությամբ անենք, վայելք չի պատգամավորությունը, մարզպետությունը, քաղաքագիտությունը և այլն և այլն, ասելով միշտ կողմերին կանգնեցի։ Ես չելա հրապարակներ հեռուստա եթերներով ծաղդելու, մեղադրելու, տատապետելու մեր պետական, քաղաքական իշխանություններին, ու չարեցի այդ երբեք, բայց ես արեցի այն, ինչ կարող է անել, նրանց հետ աչք-աչքի նայելով,
պարոն Այսինջան, լավ չես անում, ճիշտ չես անում։ Դրա վկայությունը իրենք պատգամավորները, մարզգետներն ու քաղաքապետները կարող են ձեզ յուրաքանչյուրը տալ։ Շատերը կուզենային, ես ամբողջահաճությամբ զբաղվեի։ Եվ շարունակ ասեին, որ լողվա թեմի առաջնորդը ծաղկում է, այս անում են անում։ Ոչ, իմ խնդիրը դա չէր, ես այդպես չէի ընկալում իմ հանգամանքը, որ ես դա պիտի անեի, ես այդ չպիտի անեի, ես խորհրդակցաբար պիտի անեի, սիրելով պիտի անեի, հարգելով պիտի անեի, որ նպատակիս հասնեի։ Եվ մեր մարզում լկտիություն հասկացողությունը գրեթե բացառվեց կամ նվազագույնի իջավ։ Եվ դուք ասեք ինձ, քանի լկտի մարզպետ, քաղաքապետ կամ պատգամավոր ունեցանք, անուն չեք կարող տալ, չունեցանք այդպիսիներին, բոլորն է զուսպ համեստ կեցված ունեցան, ունենալով իրենց խոդոր բնավորություններն ու ինչ-ինչ հարցեր, բայց այդուհանդերձ մենք այսօր նաև նրանց միջոցով, նրանց հետ միասին ճամփակայլեցինք, նրանք հանդիսացան մեր խոսնակները ազգային ժողովում, մենք խնդրեցինք, որ նրանք գնան այնտեղ ելույթ ունենան եւ մեր խնդիրները պատմեն։ Եվ չեմ կարող շնորհակալություն չարնել հատկապես Կարեն Կարապետյան ազգային ժողովի պատգամավորի եւ մեծ հայրենասերի ու բարերարի, ազգային բարերարի, ընդհանրապես Կարապետյան ընտանիքի մասին չխոսել, ովքեր կանոնեցին կողքից, թե նյութապես, թե բարոյապես։ Եվ ուզում եմ, որ իր որդում, որ այստեղ նստած է Վահե Կարապետյանը, փոխանցի իմ սերն ու հարգանքը ձեր հայրին, սիրելի Վահե, և Պապիկին հատկապես, Սարգիս Պապիկին, խնդրում եմ փոխանցեք, Աստված օրհնի բոլոր բոլորին։ Հանց ժողովրդից, ես սրտեր ներողություն եմ խնդրում, ներեք ինձ, այն ամենի համար ինչ կարողացա ձեզ անել, շնորհակալություն։ Ողջ թեմի հավատավոր ժողովրդի հոգևոր հայրերի մաղթանքն ու աղոթքն էլ այն է, որ սրբազան հոր հայրական Սուրբ աճը դեռ բազում տարիներ հովանի լինի գուգարած աշխարհին, իսկ բարձրյալ Տերը միշտ զորացնի ու զորակից լինի, օրհնի իրագործվող բոլոր բարի գործերն ի բարօրություն հայոց ազգի և ի շահ գուգարած թեմի պայծառացման ու շենացման։ Եվ դարձյալ վարձ կտկատար սրբազան հայր։ Անետ Կարապետյան, Արեն Ավագյան, մոլորակ։